Վեցօրյա հրամանատարաշտաբային զորավարժությունում ընդգրկված էին զորամիավորման և ենթակա զորամասերի շտաբներն ու ստորաբաժանումները։ Զորամասերը համապատասխան ազդանշանով բերվեցին մարտական պատրաստականության բարձր աստիճանի։ Կազմակերպվեց երթ դեպի կենտրոնացման շրջան։ Բացազատվեցին վրանային ավաններ, ուր յուրաքանչյուր ստորաբաժանում հստակորեն կատարեց իր առջև դրված մարտական խնդիրը։ Քարտեզների վրա հետագա միջոցառումներ մարտական պատրաստության պլանով նախատեսված մարտական հրաձգության վաշտային մարտավարական զորավարժության ժամանակ տանկային վաշտը տագնապ ազդանշանով բերվեց մարտական պատրաստականության բարձր աստիճանի։ Սահմանված ժամանակամիջոցում ձևավորվեց շարասյուն և կազմակերպվեց երթ դեպի կենտրոնացման շրջան։ Այստեղ վաշտը նախապատրաստվեց զորավարժության։ Պաշտպանական մարտի կազմակերպման ժամանակ ընդունվեց որոշում, ըստ որի ստորաբաժանումներին առաջադրվեցին մարտական խնդիրներ։ Անցկացվեց տեղազնություն, կազմակերպվեց կրակի համակողմանի փոխգործակցություն։ Մարտի համակողմանի ապահովման նպատակով մշակվեց վաշտի հենակետերի ուրվագիծ, որից հետո վաշտը նախապատրաստվեց մարտական խնդրի կատարմանը։ Տանկային վաշտը հաջողությամբ ետ մղեց հակառակորդի գրոհը, ապա հետապնդեց նահանջող հակառակորդին։ Թիրախների ստուգման ժամանակ պարզվեց, որ տանկային վաշտն արձանագրել է խոցման բարձր արդյունքներ։